Սիրելի հայրենակիցներ եւ գուզընկերներ, իհարկե լավ կլիներ, որ Սամրադրական դատարանի դատավոր Սեդա Սաֆարյանը այստեղ լիներ եւ հավանաբար որոշ հարցերի նաեւ պատասխան կտար, բայց ըստ էության խնդիրը ոչ այնքան եւ հիմնականում ոչ այնքան Սեդա Սաֆարյանի մասին է, այլ ազգային ժողովի եւ հատկապես ազգային ժողովի քաղաքական մեծամասնության մասին է, հենց ձեր մասին է, սիրելի գործընկերներ, ԿՊԵ-ական գործընկերներ, եւ այն մասին, թե որքան եք դուք հարգում այն խոստումները, որ տվել եք մեր հասարակությանը, որքան եք դուք հավատարիմ այն խոստումին, որ տվել եք մեր հասարակությանը կառուցելու օրենքի երկիր։ Շատ ակնհայտ է, ինչպես ներկայացեց Արծիկ Մինասյանը, տեղի ունեցել օրենքի պահանջի խախ, օրենքը խախտվել, խախտվել է օրենքի պահանջ։ Ինչ է մեր նպատակը եւ ինչ է մեր ցանկությունը։ Մենք դատական ատյան չենք, որ որոշենք Սեդա Սաֆարյանի, չգիտեմ, տեխնիկական վրիպակեր, արդյոք կարևոր է թե նա շահույթ հետապնդել է թե ոչ։ Միթե դրանք էական են օրենքի խախտման այս ամբողջ կոնտեքստում, իհարկե ոչ։ Թող գնա Սահմանադրական դատարան եւ Սահմանադրական դատարանը ինքը որոշի։ Սահմանադրական դատարանը որոշի օրենքի որ պահանջներն են խախտվել եւ որքան է իրավական եւ նույնքան էլ բարոյական Սեդա Սաֆարյանի գործունեությունը որպես Սահմանադրական դատարանի անդամի։ Այստեղ իհարկե ձեր բազմաթիվ հարցադրումներ ըստ էության մերկացրեցին ձեր քաղաքական համոզումների այսպես ողջ գունապնակը, երբ որ հարց հնչեց, ինչ եք ուզում, ինչ նպատակ եք հետապնդում։ Մեր հետապնդելի նպատակը շատ հստակ է, մենք օրենքն ենք հետապնդում եւ Հայաստանի հիմնական օրենքի մարմնում Սահմանադրական պարլամենտական երկրում պարլամենտի անդամները, քաղաքական մեծամասնության անդամները մեկ անգամ եւս հաստատում են սեփական բոլշևիզմը, միևնույնն է, եթե երկրորդ անգամ էլ գա, մենք կընդունենք։ Եթե ձեր համար այդքան ոչ մի արժեք չունի օրենքը, բարոյականությունը, քաղաքական բարոյականությունը, վարվեք այնպես, ինչպես վարվել եք, դրա անունը մեկն է, քաղաքական բոլշևիզմ։ Եվ երբ որ այն քաղաքական ուժը ավարտում են, որը Սահմանադրական դատարանը եւ առհասարակ դատարանները պաշարելու, ավարտում եմ այն քաղաքական ուժը, թույլ տվեք նախադասությունը, չեմ տալիս, որովհետեւ բոլոր գործընկերները պիտի ելույթ ունենան, ես հիմա ավարտում եմ, չեմ հիմա ավարտեք, Տիկին Գալստյան, ավարտում եմ, եւ խնդրում եմ զբաղեցեք ձեր տեղը, ավարտեցի, ասել եմ, որ ձեր վարկագիծը բոլշևիզմն է, ուրիշ ոչինչ, զբաղեցեք ձեր տեղը։